Հոկտեմբերի 16-ին սպասվող եղանակային պայմանների մեկնաբանմամբ ձեզ հետ է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Այսօր միջերկրական ծովի շրջաններից մեր երկիրը ներթափանցած խոնավոթային հոսանքները վաղը կնահանջեն։ Դրանք իրենց տեղը կրկին զիջում են այս անգամ Իրաքի անապատների վրայից ներթափանցող արևադարձային տաք օդային հոսանքներին։ Արբանյակային լուսանկարի վրա մենք տեսնում ենք, որ հանրապետությունում այսօր առկա անպամատության ծածկը և քայքայվում է, և տեղաշարժվում է դեպի արևելք։ Սա նշանակում է, որ վաղը բոլոր մարզերում սպասվում է եղանակի պարզեցում և առանձնատեղումների եղանակ։ Եվ քանի որ կրկին անմիջապես հարավից մեր երկրում ակտիվանում են տակոթային հոսանքները, ուստի վաղը կունենանք այսօրվա համեմատ նաև ջերմաստիճանի բարձրացում։ Եղանակը այսօրվա համեմատ հանրապետության ողջ տարածքում վաղը կտականա 2-3 աստիճանով։ Շիրակի մարզում վաղը սպասվում է առանձնատեղումների եղանակ, գիշերը 2-6 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 17-22 աստիճանի։ Կոտայքի լեռնային շրջաներում նույնպես վաղը տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 3-8 աստիճան է, ցերեկը 17-21 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Եղանակը կպարզի, տեղումները կդադարեն նաև Կոտայքի նախալեռներում, գիշերը այստեղ պետք է սպասել 10-12, ցերեկը 22-24 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքի մարզում օրը կանցնի առանց տեղումների, ջերմաստիճանը այստեղ կբարձրանա, գիշերը 3-8 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 17-22 աստիճան։ Վաղը անձրևջի կանխատեսվում նաև Լոռու մարզում, գիշերը այստեղ պետք է սպասել 3-7 ցերեկը 17-22 աստիճան տաքություն, տաք առանձնատեղումների օրը կանխատեսվում Տավուշում, գիշերը 5-10 աստիճան է, ցերեկը ջերմաստիճանը կհասնի 19-23 աստիճան։ Արագածոտնի լեռնային շրջաններում տեղումներ չունենք, ջերմաստիճանը կբարձրանա, գիշերը 2-6 աստիճան է, ցերեկը 16-20, արագածոտնի նախալեռնային հատվածներում գիշերը 9-12 աստիճան է, ցերեկը 22-25 աստիճան տաքություն է կանխատեսվում։ Արարատի մարզում տեղումներ չենք սպասում, գիշերը 9-12 աստիճանը, իսկ ցերեկը, ինչպես տեսնում եք, բավականին տաք է 24-27, նույն օթերևութաբանական իրավիճակն է նաև Արմավիրի մարզում, գիշերը պետք է սպասել 9-12, ցերեկը 24-27 աստիճան տաք է։ Վայոց ձորի լեռնային շրջաններում օրը կանցնի առանց տեղումների, գիշերը 4-7 աստիճան է, ցերեկը 18-21, տաք առանց տեղումների օրը կանխատեսվում նաև Վայոց ձորի նախալեռներում, գիշերը 9-11 աստիճան է, ցերեկը 24-27։ Սյունիքի հովտային գոտում այսօր առկա անպամատությունը վաղը կցրվի, գիշերը 8-12 աստիճան է, ցերեկը 23-27, Սյունիքի նախալեռներում տեղումներ չեն կանխատեսվում, գիշերը 5-10 աստիճան է, ցերեկը 17-22, եւ Արցախում սպասվում է առանց տեղումների եւ ջերմոր, գիշերը 8-12 աստիճան է, ցերեկը 23-27։ Վաղը մայրաքաղաքում սպասվում է եղանակի պարզեցում, առանց տեղումների եղանակ, այսօրվա նկատմամբ ջերմաստիճանի բարձրացում մոտ 2-3 աստիճանով, գիշերը 11-13 աստիճան է, ցերեկը 24-26 աստիճան տաք է։ Այսքանը եղանակի մասին, կհանդիպենք։